Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախ ուզում եմ այս ամբյոնից ես եւս միանամ դատապարտող խոսքերին։ Այսօր հանրային ժողովում մի ոմն ընդդիմադիր պատգամավորի, ոմն թիկնապահի կողմից կենդանական պահվածքի դրսևորմանը, եւ դա այն է լրագրողի վրա հարցակումը, իրավական գնահատականը եւ հետևանքները պիտի լինեն անխուսափելի, բայց ես ենթադրություն ունեմ, Տիկին Ղազարյանն նոր ասում էր, ինչ-ինչի են վրթովել։ Ես մտածում եմ, եթե այսքան գազազել են, ուրեմն շատ նեղված են։ Եթե շատ նեղված են, ուրեմն մի խոշոր վնաս Հայաստանին տալը տապալել են։ Շնորհավորում եմ այդ կապակցությամբ։ Սիրելի քաղաքացիներ, գալով կարևորին։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը գտնվում է մի գործընթացի մեջ, որը բարեհաջող ավարտին հասնելու դեպքում, հուսանք, բարեհաջող ավարտ կունենա, բերելու է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատված եւ սահմանագծված փոխադարձաբար ճանաչված պետական սահմանի։ Կլինեն մարդիկ, որ կասեն, լավ, փոխադարձաբար ճանաչված սահմաններ չեն խախտվել առաջ, խախտվել են։ Այդ դեպքում երաշխիք կա, որ մեր սահմանը չի խախտվի։ Ցավոք սրտի 100%-անոց երաշխիք չկա։ Այդ դեպքում ի՞նչ կարիք կա ընդհանրապես սահմանազատում սկսելու, գործընթաց սկսելու, այն էլ ցավոտ գործընթաց սկսելու, եթե երաշխիք չկա։ Իսկ սրա պատասխանը հետևյալն է. գոյություն ունի լավ կամ վատ աշխատող միջազգային իրավունք եւ իրավակարգ։ Եվ երբ որևէ պետություն խախտում է այս իրավակարգը, անպայմանորեն գին է վճարում դրա համար։ Եվ ահա սահմանազատված սահմանի խախտման գինը անհամեմատ ավելի բարձր է չսահմանազատված սահմանի խախտված գինից։ Եվ սրան հակապաստարկ չկա։ Հաջորդ հարցը, որը շահարկվում կամ մանիպուլացվում է ամենաշատը, հետևյալն է, կամ դրանցից մեկը. Ինչու՞ սահմանազատումը սկսել ոչ թե ասենք Ջերմուկից, այլ Տավուշից, իսկ ավելի կոնկրետ չորսական հայկական եւ չորս ադրբեջանական գյուղերից։ Պատասխանը հենց հարցի մեջ է, որտեղ այստեղ եղել են ադրբեջանական գյուղեր 4։ Եվ Ադրբեջանի ուզածներ չամրագրել Ալմաաթայի 91-ի հռչակագիրը իբրև սկզբունք սահմանազատումը իրականացնելու համար, այլ հարցակվել այս գյուղերի վրա եւ ընդհանցում փորձել վերցնել ավելին։ Հիմա, երբ կա պայմանավորվածություն եւ որ ավելի կարեւոր է կա սահմանազատման գործընթաց, Ադրբեջանը զրկվել է իր էսկալացիայի կրվանից եւ հետեւաբար Ադրբեջանից վերցվել է այդ կրվանը եւ այժմ շարժվում ենք առաջ սկզբունքով սահմանազատման։ Եվ որ ավելի կարևոր է, երկու հանձնաժողովների պայմանավորվածության համաձայն սկզբունքը տարածվելու է բնականաբար ամբողջ սահմանի սահմանազատման վրա։ Ուստի երկու հարցերի պատասխաններն էլ, արդյոք սահմանազատումը սկսելը ճիշտ է թե ոչ, դրական է դա Հայաստանի համար միանշանակ, սկսել այս չորսական գյուղերից թե այլտեղից, սա ևս դրական է ու միանշանակ դրական է Հայաստանի համար։ Շնորհակալ եմ։